Հաջորդը Մակարյան Նյուզ, Վահե Մակարյան։ Ասեմ, որ քիչ առաջ հակակոռուպցիոն կոմիտեն ձերբակալել է հերթական կոռուպցիայի մեջ մեղադրվող պաշտոնյաներին, այս դեպքում ՊԵԿ պաշտոնյաներին մաքսանենգության գործով, ինչի մասին ես տևական ժամանակ գրում էի։ Մինչ հարցս ձևակերպելը, ես ուզում եմ կյանքում առաջին անգամ շնորհակալություն հայտնել ձեզ, որովհետև երբ տեղեկացանք, որ դուք պատրաստվում եք կիրակի օրը այցելել Չարենցավան, Չարենցավանում էլ ավելի ինտենսիվ սկսեցին ձնամաքրման աշխատանքները և ընդհուպ հասել է մինչև մեր բակ և ձեր հանուն ձեզ, ձեր ոտքի տակը մաքրելու այսպես շնորհիվ, շատ ակտիվ, որտեղ այդպիսի հրահանգ էր կարծես թե իջեցվել, նաև քաղաքացիների ոտքի տակն է մաքրվում, դա չգիտեմ ինչպես է գնահատում, բայց դա չի նշանակում, որ Չարենցավանում պես շատ ոգևորված սպասում են ձեզ։ Ավելին, ես բազմաթիվ Չարենցավանի մեծամասնության անունից ուզում եմ ձեզ խնդրել, որ չգաք Չարենցավան, կլինի չգաք Չարենցավան, որովհետև շատ չարենցավանցիներ ասում են, որ թող չգա և Չարենցավանը և մեր եկեղեցին ևս իր ներկայությամբ և իր պատարագով չպղծի, որովհետև իրենք այդպես են գնահատում ու խնդրել եմ փոխանցել ձեզ, որովհետև Չարենցավանում այնպես չի, որ ոգևորված են ձեր այցով, և հոգևորականը, որին իմ տեղեկություններով ուժային կառույցների կողմից ճնշումների միջոցով զոռով հայտարարություն են կորզել նրանից, որ միացել է ձեր այսպես կոչված բարենորոգումների ծրագրին, և մյուսները։ Սա մեկ, հետևաբար ուզում եմ խնդրել, կլինի չգաք Չարենցավան։ Շնորհակալ ենք, այն որ ուզում եք գալ և արդեն շատ աժիոտաժ է, դրա համար շնորհակալ ենք, բայց կլինի չգաք։ Մի բան է, հա։ Ամենայն հարգանքով Հայաստանի Հանրապետության ժողովրդի քվեով վարչապետ ընտրված մարդուն Հայաստանի Հանրապետության տարածքում որևէ մեկը չի կարող ասել, թե նա ուր գնա և ուր չգնա։ Ամենայն հարգանքով։ Յուրաքանչյուրը կարող է ունենալ իր կարծիքը, յուրաքանչյուրը կարող է արտահայտել իր կարծիքը։ Դուք հիշում եք, որ եղան այդպիսի դեպքեր, նման փորձեր, իսկ թե ինչ եղավ հետո, կարծում եմ, բոլորը տեղյակ եք։ Ամենայն հարգանքով ես հարգում եմ բոլոր նման կարծիք ունեցողներին։ Երկրորդը, բացարձակապես չեմ կարող համաձայնվել, որ շատերը կամ մեծամասնությունը այդ կարծիքին են, բայց էլի եմ ասում, դուք խոսում եք Հայաստանի Հանրապետության լեգիտիմ ընտրված վարչապետի հետ։ Եվ կներեք, ամենայն հարգանքով եմ ես ձեր կարծիքին վերաբերվում, բայց ձեզ, ձեր ասածը ընդամենը կարծիք է, որը հնչելու իրավունք ունի։ Շնորհակալ եմ։ Դուք Գևորգ Սարոյանի Մասիսի թեմի առաջնորդ, որ անցել է ձեր կողմը, էլի այսպես կարգել եք, նշանակել եք որպես Մասիսի թեմի առաջնորդ, չնայած որ Վեհափառ Հայրապետը նրան ազատել է այդ կարգավիճակից, չգիտեմ, դա պաշտոն է համարվում, թե ոչ, և Գևորգ Սարոյանը դեռ ամիսներ առաջ կաթողիկոսի մասին շատ մեծ դրվատանքով էր արտահայտվում, մեկ-երկու ամիս առաջ ընդամենը, և ասում էր, որ մենք պետք է ուրախ լինենք, որ Գարեգին երկրորդն է մեր կաթողիկոսը, և հիմա փաստորեն դավաճանեց Գարեգին երկրորդին, ով ի դեպ իր համար անձամբ շատ մեծ բաներ է արել, շատ իրավիճակներից է նաև փրկել, և հիմա անցավ ձեր կողմը։ Բացի այն, որ նրան տիրադավ են ասում, այլ նաև հենց կաթողիկոսին դավաճանած են ասում։ Մենք հիշում ենք պատմությունից, վստահ եմ դուք էլ, որ նույն թուրքերը մեր հարևան, որ մեզ միշտ այսպես կոտորել են և այլն, հայ դավաճաններին օգտագործել են, վերջում շպրտել են, չգիտեմ, ձորից են գցել, կախաղան են հանել, ինչ-որ մի կերպ սպանել են։ Հիմա դուք օրինակ ո՞նց եք վերաբերվում դավաճաններին։ Մարդ, ով որ դավաճանել է նախկինում իր ղեկավարներին, իր տերերին, իր մտերիմներին, հիմա անցել է ձեր կողմը։ Չէ՞ք կարծում, որ վաղն էլ ձեզ կդավաճանեն։ Վստահ եմ, դուք դավաճանության դեմ շատ այսպես նեգատիվ վերաբերմունք ունեք։ Իրեն էլ եք պատրաստվում Գևորգ Սարոյանին օրինակ օգտագործել, շպրտել, ասենք, պատմության օրինակով։ Ձեր հարցի կոնտեքստում կա մի դավաճան, և դա Կտրիճ Ներսիսյանն է, ով դավաճանել է Հիսուս Քրիստոսին, ով դավաճանել է Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցուն, ով դավաճանել է իր հավատացյալ հոտին, և դուք ասում եք վեհափառ, նա վեհափառ չի, և նա սովորական դավաճան է, ով դավաճանել է Հիսուս Քրիստոսին։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։